Բարի երեկո, եթերում Մամբեն է հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Ակսանա Շարոյանը։ Հաշվի առնելով Վրաստանի չափազանց բարդ համաճարակաբանական իրավիճակը, բժիշկները չեն բացառում, որ երկիրը կարող է բախվել դաշտային հիվանդանոցների կազմակերպման անհրաժեշտությանը։ Սա այն դեպքում, եթե մոտ օրերս կորոնացուցանիշը չիջնի։ Նրանց խոսքով երկիրը ունի ընդամենը 8000 մահճակալ մոբիլիզացնելու հնարավորություն, իսկ բարդ համաճարակաների ֆոնին ավելացել է կլինիկաներ ուղղորդվողների թիվը։ Առողջապահության նախարարի խոսքով Թբիլիսիում հաստատված դեպքերի մեծ մասը միգրացիոն բնույթի են և կապված են մարզերի հետ։ Ինչ վերաբերում է երեխաների վարակին, որը աճել է, կազմում է 10%։ Ամենօրյա կորոնադեպքերի մոտ 10%-ը գրանցվում է երեխաների մոտ։ Միայն Ցիցիշվիլի անվան մանկական կլինիկայում այսօր 155 դեռահաս է հոսպիտալացված, 15-ը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, կան նաև նորածիններ։ Մանկաբույժները բացատրում են, որ ձեր երեխաների պաշտպանելու լավագույն միջոցը ծնողների և ընտանիքի անդամների պատվաստումն է։ Նրանք նաև կոչ են անում պատվաստվել հղի և կերակրող կանանց և ասում, որ մոր արտադրած հակամարմինները նույնպես տարածվում են երեխայի վրա և պաշտպանում վիրուսից։ Այս պահին Վրաստանում հնարավոր է 16 տարեկանից մեծահասակների պատվաստումը Pfizer պատվաստանյութով։ Առողջապահության նախարարությունը բացատրում է, որ եթե առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ընդունի համապատասխան որոշում, ապա Վրաստանը պատրաստ կլինի գործընթացին ներգրավել նաև 16-ից ցածր տարիքի քաղաքացիներին։ Թեթրի Ծխարոյի քաղաքապետարանում Վրաստանի վարչապետը ծանոթացավ պատվաստման գործընթացին։ Կառավարության ղեկավարը խորհրդարանի խոսնակի և առողջապահության նախարարի հետ այցելեց մարզային առողջապահական կենտրոն։ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպեց բժիշկների հետ և մանրամասն տեղեկություններ ստացավ տարածաշրջանում պատվաստումների գործընթացի վերաբերյալ։ Ղարիբաշվիլին կենտրոնացավ երկրում համաճարակաբանական իրավիճակի և պատվաստումների անհրաժեշտության վրա, որպես COVID-19-ի դեմ պայքարում ամենաարդյունավետ միջոց։ Շինդիսիի պատերազմից անցել է 13 տարի, այսօր ժողովուրդը հիշում է Շինդիսիում զոհված հերոսների հիշատակը։ Շինդիսիները պատերազմում զոհված զինվորների ընտանիքի անդամների հետ հավաքվել էին այն վայրում, որտեղ Ռուսաստանի հետ անհավասար մարտում հերոսաբար ընկել են 2-րդ հետևակային բրիգադի 17 զինվորները։ 2008 թվականի օգոստոսի 11-ին Շինդիսիի երկաթգծի կայարանում Վրաստանի զինված ուժերի 2-րդ հետևակային բրիգադի ինժիներական դասակը մարտական գործողություններ սկսեց ռուսական մոտոհրաձգային ընկերության դեմ։ Մարտը տևեց մոտ 1 ժամ։ Շինդիսիի ճակատամարտում զոհվեց 17 զինվոր։ Պաշտպանության ներքին գործերի և հաշտեցման և քաղաքացիական հավասարության պետական նախարարները ծաղիկներ են խոնարել Շինդիսի հերոսների հուշահամալիրին։ Ներկա է գտնվել նաև Սուսի Վրաստանի անվտանգության նախարարության ղեկավարը։ Պաշտպանության նախարարի խոսքով նախագահի որոշմամբ Շինդիսի հերոս Ալեքսանդր Օնիանին շնորվել է ազգային հերոսի կոչումով, Շինդիսի հերոսներին հիշել ու մեծարել են ընդդիմության ներկայացուցիչները նույնպես։ Ինչու է կառավարությունը մի քանի ամիս առաջ չեղարկել կանոնակարգերի խախտման պայմանավորված տուգանքներ։ Այս թեմային այսօր վարչապետը արձագանքեց Թեթրի Ծխարոյում։ Հարցը արդիական է դարձել երկրում համաճարակի բարդացումից և որոշակի կանոնակարգերի խստացումից հետո։ Ինչպես նշել է Ղարիբաշվիլին, 2020 թվականին բնակչությունը չգիտեր կանոնները, բայց այժմ դա բոլորը գիտեն և պետք է հետևեն դրան։ Մոտիվացիան այն է, որ մենք չպետք է վերցնենք 70 միլիոն առանց այն էլ աղքատ բնակչությունից, և դա շատ բնական է և խելամիտ այս իրավիճակում, ասել է Ղարիբաշվիլին։ Քվեմո Քարտլիում վրացական երազանքը ավարտեց քաղաքապետի թեկնածուների առաջադրում։ Իշխող կուսակցությունը այսօր առաջադրեց Ծալկայի, Թեթրի Ծխարոյի և Գարդաբանեի քաղաքապետի թեկնածուներին։ Ծալկայի քաղաքապետի թեկնածու կլինի Իլիաս Աբազեն, Թեթրի Ծխարոյի քաղաքապետի թեկնածու Գյորգի Ցիկլաուրին, Գարդաբանեի քաղաքապետի թեկնածու Դավիթ Գարգաթելին։ Վրաստանի վարչապետը անձամբ ներկայացրեց թեկնածուների բնակչությանը։ Իրակլի Ղարիբաշվիլիի խոսքով իրենք արժանի թեկնածուներ են և ունեն ռեսուրսներ տարածաշրջանում խնդիրներ լուծելու համար։
Ընդդիմադիր 3 կուսակցությունները Եվրոպական Վրաստանը գիրչի ավերլավազատություն եւ դրոան պայմանավորվել են, որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին Թբիլիսիում միմյանց մրցակիցներ չեն լինի։ Բաժանվելու են մեծամասնական ընտրատարածքների եւ սադրելու են միմյանց թեկնածուներին։ Դրոա կուսակցության առաջնորդ Էլենե Խոշտարիայի խոսքով օկտեմբերի 2-ին արտահերթ ընտրություններ են, որոնք ԵՕ-ությամբ հանրաքվեն։ 3 կուսակցություններն էլ նախատեսում են կիրակի օր առաջադրել մեծամասնական թեկնածուներ։ Ըստ Գիգա Բոկերիայի թեկնածուներին սադրում է նաև ազգային շարժումը։ Ըստ կուսակցության ղեկավարների օկտեմբերի 2-ին նշանակված ընտրությունները ըստ ԵՕ-ության հանրաքվեն եւ դա շատ կարեւոր է։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, իսկ մենք կհանդիպենք վաղը, ցտեսություն։